Հրապարակում հեռուստածրագիրն է եթերում բարի երեկո։ Աշխատանքային շաբաթվա ավարտին առաջարկում ենք ամփոփել շաբաթվա հիշարժան նորությունները, տեսնել, թե ուր է հասել Եվրասիական տնտեսական միությանն անդամակցության գործընթացը և մեր նոր խորագրի միջոցով հասկանալ, թե ինչով են զբաղվում միջազգային հայտնի կառույցները մեր երկրում։ Սկսենք Եվրասիական միությանն անդամակցության գործընթացներից։ Տնտեսական այս միությանը միանալու հարցում մեր հանրության կարծիքը տարաբնույթ է։ Սովետական միությունում ապրած մարդիկ հիմնականում վստահություն ունեն այս կառույցի նկատմամբ և գոհ են որոշումից, սակայն այս կարծիքը միշտ չէ, որ միանշանակ է։ Թե ինչ սպասելիքներ ունեն մեր քաղաքացիները Եվրասիական միությանը միանալուց, առաջարկում եմ դիտել մեր փոքրիկ հարցախույզը։ Հայաստանի տնտեսությունը այնպիսին է, որ ինքը ըստ էության նրա զարգացման համար պետք է այնպիսի երկրների հետ դաշինք ունենալ եւ շարունակել զարգանալ, որոնք ինչ-որ բան ունեն իրեն ասելու։ Հայաստանին այսօր Հայաստանի տնտեսությանը որևէ մեկը, ես նկատեմ հիթ խորհրդային շրջան երկրների, որևէ նոր բան ավելացնել չի կարող, որովհետեւ նրանք զարգացման նույն մակարդակի վրա են գտնվում։ Կոնսերվում ամեն ինչ թանկանում է։ Բայց հուսով եմ գոնել որ մտելուց հետո գոնե մի փոքր ամեն ինչ կեժանանա։ Ինձ թվում է, որ լավ կլինի, լավ պետք է լինի ամեն ինչ, մեծ հույսեր ունենք, խելացի մարդապուծին է, ինձ թվում է, որ հայերը միշտ եղել են նրանց հետ կախված, այդպես էլ կլինի մինչև վերջ։ Մյուս հանրապետությունները մեզանից առանձնապես առաջ չեն, էլի, կարող է իրար մեջ սովետի ժամանակվա նման իրար սազանք։ Ռուսները տենք 70 տարի ապրում ենք, ինչ վատ էր։ Ռուսերենը սովորանք լավ, ֆրանսերեն սովորանք լավ, բժշկությունը լավ էր, մուֆտայրը ամեն ինչ լավ կոմունիզմին ման ապրում ենք։ Ինչ պետք է տար Եվրոպան մեզի։ Լավ է, ռուսը տենք ուրեմն լավ կնի վերջը։ Ամեն ինչ կախված է Հայաստանի մարտավարությունից, երազմավարությունից, որևէ տեղում գտնվելու։ Անկախ նա դա Եվրոպան կլինի, Եվրասիականը կլինի։ Մենք մեր շահերից, եթե մենք ի վիճակի ենք մեր շահերը պաշտպանել, մենք շատ բան կստանանք։ Եթե ոչ, ուրեմն մենք ավելի շատ կլինենք ենթակա, կլինենք տիկնիկ, քան ինքնուրույն որոշումներ կայացնող և իր կամքը պարտադրող սուբյեկտ։ Ճիշտ այսպես միանշանակ չեն նաև կարծիքները տնտեսական ու քաղաքական շրջանակներում։ Այս թեմայի շուրջ մենք մեկ անգամ չէ, որ խոսել ենք հրապարակում։ Այսօր կլսենք տնտեսագիտական հիմնավորումներ։ Արմենուհի Մինասյանի հիմնական հարցադրումները կլինեն արդյոք թանկացումներ, երբ և ինչու։ Ռուսաստան, Բելարուս, Ղազախստան 2015-ի հունվարի 1-ից նաև Հայաստան։ Եվրասիական տնտեսական միության եռյակը նոր տարուց դառնում է քառյակ։ Հունվարի 1-ին հաշված շաբաթներ են մնացել, հնարավոր օգուտներն ու ռիսկերը ծանրու թեթև անելուն նույնպես։ Թե մտավախությունները, թե ակնկալիքները հիմքեր ունեն։ Մի կողմից մեծ ու ազատ շուկա ենք մտնում, մյուս կողմից սրվում են հակասությունները պայմանավորված Եվրասիական տնտեսական միության դոմինանտ երկրում Ռուսաստանում տիրող տնտեսական վայրիվերումներով։ Ինչ կփոխվի մեր կյանքում հասարակության մեծ շերտին, ինչ ճիշտն է հետաքրքրում է խնդրի սոցիալական կողմը։ Կլինեն արդյոք թանկացումներ։ Էական տարբերություն դեռ չի լինի գների կամ այլ խոչընդոտների առումով, այսինքն զգայուն ապրանքները կանոնակարգվեն 5 տարվա ընթացքում կամ մինչև 5 տարի չեն փոխվի, հետեւաբար բնակչությունային ամեն օրվա իր սնունդի կամ ամեն օրվա իր կենցաղային ապրանքների մեջ դա առանձնապես չի զգա, չի փոփոխվի, ինչ էլ որ կփոխվի դա 5 տարի հետո կլինի։ Նոր միության կազմում Հայաստանի համար վտանգավոր փոփոխություններ առաջիկա մի քանի տարում չեն լինի, վստահ է Գագիկ Մակարյանը։ Առաջիկա 5 տարիների կանխատեսման հիմքում հետևյալն է. մինչև նոր միության պայմանագրին միանալը Հայաստանի կառավարությունը կարողացավ հասնել նրան, որպեսզի մոտ 720 ապրանք, այսպես ասած, զգայուն ցանկից սննդի տեսակներ, ամենօրյա օգտագործման ապրանքներ, դեղորայք, արտադրություններում արդյունաբերական նպատակներով օգտագործվող ապրանքներ Հայաստան մտնեն մինչև այժմ գործող մաքսատուրքերով։ Մոտ 500 ապրանքատեսակը 5 տարի դեռևս փոփոխության չի ենթարկի մաքսատուրքերի եւ իրենք կվաճառվեն գծեր կբերվեն կամ կվաճառվեն նույն գներով 5 տարի հետո նոր արդեն կանցնեն պայմանավորված մաքսատուրքերի։ Մնացած 220 ապրանքները աշճանաբար միջ 5 տարվա ընթացքում աշճանաբար կենթարկվեն նոր մաքսատուրքերի, բայց դրանք էական ազդեցություն չեն ունենա, որովհետեւ ինչպես պնդում են մեր պետական մարմինների ներկայացուցիչները, էկոնոմիկայի եւ ֆինանսների նախարարությունների 0.3-ից 0.4%-ի աճ կարող է միայն դա ենթադրել գնաճի տեսանկյունից, այսինքն դա չնչին է, որ հասարակությունը առանձնապես չի զգա։ Ամենակարևոր ապրանքները, որոնց մաքսատուրքերի վերանայումը հետաձգվել է 5 տարով, էներգակիրներն են, նաև ավտոմեքենաները։ 5 տարին ժամանակ է, որը պետք է ճիշտ օգտագործել, նախապատրաստվել, քանի որ ինչը փոխվելու է, դրանից հետո է փոխվելու։
Երրորդ երկրների հետ մաքսատուրքերը կվերանայվեն ու որպեսզի հնարավոր գնաճային ռիսկերը մեղմացվեն, անցումային բարենպաստ փուլում պետք է նպատակ դրվի ժողովրդի կենսամակարդակը բարձրացնել, որպեսզի մարդիկ մի քանի տարուց գազի կամ ավտոմեքենայի դիմաց ավելի թանկ վճարելիս շատ չնեղվեն, այսպես են մտածում տնտեսագետները։ Վերջին օրերին քննարկումներն ավելի թեժացան այս թեմայով խորհրդարանական լսումների ընթացքում։ Հայաստանը միանում է միության, որտեղ իրավիճակն այսօր հեղեղուկ է, ընդդիմադիրներն էին հնչեցնում։ Ռուսաստանի Դաշնության առևտրատնտեսական պոտենցիալը Հայաստանի համեմատ շատ մեծ է, եւ եթե նույնիսկ Ռուսաստանի տնտեսությունը անկում է ապրում, միևնույն է ինքը շարունակում է մնալ հզոր առևտրատնտեսական դաշնակից։ Փոխարգործ նախարար Շավարժ Քոչարյանի հակադարձումն էլ այսպիսին էր տարակարծիքներին։ Կապիտալի, աշխատուժի, ապրանքների եւ ծառայությունների ազատ տեղաշարժ, այս երեք պայմանի վրա է հիմնված միության անդամ լինելու շահեկանությունը։ 1.13%, մոտ 250-ից 270 միլիոն դոլար, այսքան մեր այսօրվա մաքսային մուտքերի գրեթե կրկնակին կկազմի Հայաստանի մասնաբաժինը 4 երկրների միջև բաշխվող ընդհանուր հասույթից։ Ինտեգրվողի համար կարևոր է ինտեգրման միջավայրը, այս միտքը շրջանառվել է ամենասկզբից, երբ օրակարգ մտավ մաքսային թե Եվրոպական միություն դիլեման։ Հայաստանի արտաքին առևտրի ցուցանիշներով մեր ամենախոշոր առևտրային գործընկերը Եվրամիությունն է, առևտրի ընդհանուր ծավալը եվրոպական երկրների հետ կազմում է 27.3%, Ռուսաստանը Հայաստանի երկրորդ խոշոր գործընկերն է, առևտրի 24% շրջանառությամբ։ Մեր երկրորդ գործընկերը պակաս խստապահանջ է առաջինից, եթե հայկական արտադրանքն իր որակական քանակական հատկանիշներով եվրոպական ստանդարտներին քիչ է համապատասխանում, ապա Ռուսաստանում այդ խնդիրը չկա։ ԵՏՄ-ին միանալով Հայաստանի առաջ բացվում են 170 միլիոնանոց շուկայի դռները, որտեղ կարող է Հայաստանի տնտեսական պոտենցիալը գործարկվել առավելագույնը։ Սա շուկա է, որտեղ Հայաստանը առ այսօր արտահանել է 90%-ով պատրաստի արտադրանք, մինչդեռ եվրոպական տարածք մուտք է գործել այստեղից հիմնականում հումքային ապրանք։ Սակայն գնալով ԵՏՄ, որտեղ պահանջված ապրանքը ընդունված է ասել, որ միջին մրցունակության պահանջարկ ունի, հայաստանցի արտադրողը պետք է կարողանա չկորցնել այն որակը, որը ձեռք ենք բերել եվրոպական ստանդարտներին ձգտելիս։ Եվրոպան աշճանաբար թույլատրում է նոր ապրանքներ, օրինակ վերջերս մեղրը չէ թույլատրել, մինչև այդ թույլատրել էր, ասենք, խեզգետինը, հետո ձուկը, կամ ասենք պահածոների հետ կապված առանձնապես խնդիր չկար։ Այսինքն մենք աշճանաբար ձեռք ենք բերում այդ իրավունքները վաճառելու։ Հետևաբար մենք պիտի պատրաստ լինենք ինչ վաճառենք։ ԵՏՄ-ին միանալով Հայաստանը չի կորցնում այլ շուկաներ փնտրելու, այլ շուկաներ դուրս գալու հնարավորությունը։ Անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը սահմանափակումներ այս հարցում չի սահմանում։ Ռուս, բելարուս, ղազախական շուկաներում ազատ գործելուց բացի Հայաստանը չպետք է կորցնի եվրոպացի գնորդին։ Հայաստանը պետք է տնտեսության երկու մակարդակ զարգացնի, մեկը նրանց համար, մեկը նրանց համար, որտեվ սա պահելը ցածր միջին մակարդակ ձեռնտու չի, միայն բարձրներ չեն կարող ստեղծել, որտեղ լուրջ ներդրումներ է պահանջում։ Հետևաբար դինամիկան պիտի լինի այդպեսին իմ ասած։ Եվ երկու տեղից էլ օգտվել են։ Վերջին խորհրդարանական լսումների ժամանակ էլ հստակեցվեց, որ Հայաստանը միանալով ԵՏՄ-ին չի վտանգում հարաբերությունները իր հարևանների Իրանի եւ Վրաստանի հետ։ Առաջինի հետ պահպանվում են արտոնյալ պայմանները ապրանքատնտեսական հարաբերություններում, Վրաստանի եւ Հայաստանի միջև էլ կշարունակի գործել ազատ առևտրի համաձայնագիրը։ ԵՏՄ-ին միանալը փոխում է նաև միգրացիոն կանոնները, ունենալ միասնական աշխատաշուկա նշանակում է իրավունքների հավասարություն ստանալ նաև աշխատուժի համար, ասում է Հայաստանի միգրացիոն պետական ծառայության պետը։ Եթե մինչև այժմ մեր աշխատանքային միգրանտները Ռուսաստանի Դաշնությունում աշխատելու համար պետք է հատուկ թույլտվություն ստանան, ինչի համար տրցակով փաստաթղթեր են ներկայացնում, պետտուրք վճարում, հերթեր կանգնում, հետո էլ ստանում կամ չստանում անհրաժեշտ թույլտվությունը, ապա հունվարի 1-ից իրավիճակը փոխվում է արդեն։ Այս բոլոր բաները, այս թույլատվությունները ամբողջովին հանվում է, վերանում է։ Այսինքն Հայաստանի քաղաքացին, մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունում աշխատանքի ուրեմն գտնելու հարցում նույն աշխատանք կատարելու հարցում նույն իրավունքներն ունի, ինչպես Ռուսաստանի Դաշնության քաղաքացին։ Սա ամենակարևոր ուրեմն հանգամանքը։ Արդյոք ԵՏՄ-ին միանալը լույս է սփռում նաև հազարներով սև ցուցակում հայտնված եւ Ռուսաստանի Դաշնություն մուտքի իրավունքից զրկված աշխատանքային միգրանտների խնդիրներին։ Այս անձինք դրանք միգրացիոն օրենսդրության կամ վարչական օրենսդրության խախտումներ կատարած անձինք են, այսինքն անկանոն վիճակում հայտնված են։ Այդ հարցերին չի անդրադառնում այս համաձայնագիրը։ Սև ցուցակի քաղաքացիների հարցով ըստ նրանց դիմումների զբաղվում են մեր միգրացիոն կառույցները։ Վերանայման արժանի դիմումները համապատասխան փաստաթղթերով ուղարկվում են Ռուսաստանի Դաշնության միգրացիոն ծառայություն վերաքննության։ Առ այսօր մոտ 2000 դիմում է ուղարկվել վերազնման, 20%-ի համար դրական պատասխան է եկել։ Այս շաբաթ կառավարությունը երկու կարևոր որոշում ընդունեց։ Նախ, անվավեր են ճանաչվում տասնյակ հազարավոր քաղաքացիների նկատմամբ կիրառված վարչական տուգանքները։ Երկրորդ, սահմանափակվում են հարկային մարմնի գործողությունները։ Մանրամասները կառավարական անցուդարձում։
Հանձնարարում եմ յուրաքանչյուր օրացուցային տարում Հայաստանի Հանրապետության հարկային մարմինների կողմից օպերատիվ հետախուզական միջոցառումները սահմանափակել մեկ անգամով, մեկից ավելի ստուգումները վերապահելով միայն բացառիկ դեպքերում խիստ ծանրակշիռ փաստարկների պարագայում վարչապետի թույլտվությամբ։ Սա վարչապետի հնչեցրած հանձնարարականն է հարկային մարմնին։ Կառավարության ղեկավարը հարկամարեց բարձրաձայնել մտահոգությունն այն մասին, որ պետությունը եթե պետք է միջամտի գործարարի աշխատանքին, ապա դա պետք է լինի արդյունավետ։ Կարևոր է ամեն կերպ խթանել հայրենական արտադրողին, թե մակրոտնտեսական առումով մրցունակ միջավայր ապահովելու, թե տնտեսվարողի գործունեությանը տարբեր միջամտություններ էապես նվազեցնելու տեսակետից։ Կառավարությունը հաստատեց նախագծերի փաթեթը, որով անվավեր են ճանաչվում ճանապարհային ոստիկանության կազմած տասնյակ հազարավոր քաղաքացիների վարչական տուգանքները։ Արդարադատության նախարարի գնահատմամբ ընդհանուր առմամբ խոսքը մոտ 2 միլիարդ դրամի հասնող գումարի մասին է։ Հիշեցնենք, ԴՀԿ-ն ճանապարհատրանսպորտային խախտումների չվճարման համար առանց քաղաքացիների իմացության սառեցրել էր նրանց հաշիվները։ Արդարադատության նախարարը տեղեկացրել է, որ այն քաղաքացիները, որոնց պատշաճ չեն ծանուցել իրենց վարչական տուգանքների վերաբերյալ, տուգանք վճարելու պարտավորություն չեն ունենա։ Ինչով են զբաղվում միջազգային կառույցները Հայաստանում։ Մեր նոր խորագիրը ներկայացնում են նրանց աշխատանքը։ Այս անգամ ՄԱԿ-ի հայաստանյան գործունեությունն ենք ուսումնասիրելու։ Միավորված ազգերի կազմակերպությունն առհասարակ 193 պետությունների միավորում է։ Նպատակները խաղաղության ու անվտանգության ապահովումից մինչև ազգերի կենսամակարդակի բարձրացում։ Հայաստանը ՄԱԿ-ին անդամակցել է 1992-ին։ Նույն թվականին էլ Երևանում բացվել է ՄԱԿ-ի գրասենյակը։ Այդ ժամանակից ի վեր Հայաստանը ստորագրել եւ վավերացրել է միջազգային մի շարք պայմանագրեր։ ՄԱԿ-ի հայաստանյան աշխատակազմը, որը գլխավորում է մշտական համակարգողը, կազմված է 15 մասնագիտացված գործակալություններից։ Թե կոնկրետ ինչ գործունեություն են նրանք իրականացնում, Մանվել Քեշիշյանի հարցազրույցում։ Սա ձեր առաջին հարցազրույցն է Հայաստանում։ Ոչ, առաջինն է այս ֆորմատով։ Որքան ժամանակ է Հայաստանում եք աշխատում։ Մոտ 1.5 տարի, 2013 թվականի սկզբից։ Ինչ հետաքրքիր բան կա Հայաստանում։ Դե, կարծում եմ ամենահետաքրքիրը մարդկանց աշխուժությունն է։ Այնքան հրաշալի ջերմ մարդիկ կան, ամեն մեկը փորձում է դրական փոփոխություն մտցնել, անընդհատ փորձում են զարգանալ եւ օգտակար լինել իրենց երկրին։ Դա հրաշալի է։ Եվ իհարկե մթերքը, տեսարանները, հուշարձանները, շատ բան կա Հայաստանում հավանելու համար։ Իրոք շատ ուրախ եմ, որ այստեղ եմ։ Այս տարի փաստորեն լրանում է 22-րդ տարին, ինչ Միացյալ Ազգերի կազմակերպությունը եւ Հայաստանի Հանրապետությունը համագործակցում են։ Այո, Հայաստանի Հանրապետության ձևավորման սկզբից այստեղ ենք։ Ինչ կարևոր դասեր կարող եք առանձնացնել այսքան տարիների փորձից։ Մեր գործակցության մեջ նշանակալին, որ Միացյալ Ազգերի կազմակերպությունը Հայաստանում ներկայացված է 13 տարբեր կազմակերպություններով։ Ամենակարևորը, որ մենք միշտ այստեղ ենք Հայաստանի Հանրապետության կառավարության հայաստանցիների աջակցությամբ։ Եվ լավ, եւ վատ ժամանակներում մենք Հայաստանի հայերի հետ ենք։ Կարծում եմ սա ամենամեծ դասն է։ Կարող եք այս տարիներին իրագործած այնպիսի ծրագրեր նշել, որոնք Հայաստանի համար շատ արդյունավետ են։ Այո, միգուցե մի քանիսը։ Օրինակ, ամենանկատելիներից մեկը, մենք օգնում էինք բազմաթիվ սիրիահայերի, աջակցելով նրանց ժամանակավոր մթերքի մատակարարման համակարգով, օգնելով գտնել աշխատանք, օգնելով ձեռք բերել հմտություններ կապված իրենց մասնագիտության հետ, որպեսզի ներգրավվեն այստեղի կյանքին։ Մեր ամբողջ աշխատանքն աջակցելն է կառավարության առաջնահերթ նպատակներին, ինչպիսիք են նվազեցնել աղքատության մակարդակը, փորձել ստեղծել աշխատատեղեր, հատկապես գյուղական համայնքներում։ Որ շրջաններում եք հատկապես գործունեություն ծավալում։ Հիմնականում Տավուշում, գյուղատնտեսական գործունեությամբ զբաղվող տարբեր համայնքներում, օգնում ենք սկսնակ ֆերմերներին։ Իսկ ինչպես եք աջակցում նրանց։ Օգնում ենք նոր հմտություններ ձեռք բերել, շուկա ստեղծել, դա աշխատանքի մի մասն է, իսկ ընդհանուր աջակցում ենք որոշակի խմբերի ներգրավված լինել ժողովրդավարության կամ կառավարության աշխատանքներում։ Մենք նաև հետաքրքրված ենք էներգախնայողությամբ։ Վերջերս Երևանում մի հրաշալի ծրագիր իրականացրեցինք, որը կոչվում էր էներգախնայողությունը եւ շենքերը։ Ավանի շենքերից մեկում մենք օգնեցինք տեղադրել մի սարքավորում, որը նվազեցրեց ծախսվող էներգիան 60%-ով։ Մեր նախագծերը մարդակենտրոն են, մեր աշխատանքը կենտրոնացած է մարդկանց շուրջ։ Սրանք Միացյալ Ազգերի կազմակերպության նախաձեռնություններն էին։ Ինչ կասեք ձեր ներկայացրած կազմակերպության եւ Հայաստանի Հանրապետության կառավարության համագործակցության մասին։ Մեր ամբողջ աշխատանքը կատարվում է կառավարության հետ գործակցության արդյունքում։ Որքանով է հեշտ աշխատել Հայաստանի կառավարության հետ։ Հրաշալի։
Շատ նվիրված կառավարություն է։ Մենք համագործակցում ենք ամբողջ կառավարական համակարգի հետ։ Իհարկե, այնպիսի զարգացող երկիր, ինչպիսին Հայաստանն է, չունի շատ մեծ բյուջե, ինչպես կարող են ունենալ այլ երկրները, բայց Հայաստանն ունի կամք եւ ցանկություն։ Խոսենք հազարամյակի զարգացման ծրագրի մասին։ Հաջորդ տարի նախատեսվում է իմի բերել արդյունքները։ Հիմա կարծում եմ հնարավոր է ընդհանուր նկարագիր տալ այս ծրագրի շրջանակում Հայաստանի կատարած աշխատանքի մասին։ Հայաստանը ի վերջո կարողացավ իրագործել իր առջև դրված նպատակները, թե ոչ։ Որոշ ոլորտներում իսկապես առաջխաղացում արձանագրվեց, իսկ որոշ տեղերում էլ դեռ պետք է շատ աշխատել։ Խնդրում եմ լինել ավելի կոնկրետ։ Կարող եք նշել ոլորտները, որտեղ մենք հաջողության հասանք եւ որտեղ միգուցե ձախողեցինք։ Չեմ կարծում, որ որևէ ոլորտ ձախողել է։ Կարծում եմ, բոլոր ոլորտներում էլ բավական ջանք է ներդրվել հաջողության համար։ Կարող եմ ասել, որ կառավարությունը կամք ունի եւ հաջորդ տարիների համար բավականին լավ ծրագիր է մշակել։ Վերջին տարիներին գրված ՄԱԿ-ի զեկույցներից մեկում կարդացի, որ Հայաստանը հազիվ թե կարողանա հաղթահարել ծայրահեղ աղքատության շեմը։ Որն է ձեր կարծիքը այդ մասին։ Այո, կային այդպիսի զեկույցներ, որ Հայաստանում աղքատությունը բավականին աճել է։ Դա հիմնված է պաշտոնական թվերի վրա, ըստ որի ամեն երրորդ քաղաքացին աղքատության շեմին է։ Ես գիտեմ, որ կառավարությունը կենտրոնացած է այս խնդրի վրա։ Մենք նույնպես։ Սա բարդ հարց է արագ լուծելու համար։ Ինչպես է ՄԱԿ-ն աջակցում ծայրահեղ աղքատության վերացմանը Հայաստանում։ Մի քանի միջոցներով։ Օրինակ համաշխարհային մթերքի ծրագիրը, ՄԱԿ-ի մարդասիրական գործակալությունը, որոնք տեղակայված են այս կառույցում, ունեն դպրոցականների սնուցման ծրագիր։ Դա նույնպես իրագործվում է կառավարության հետ։ Դրանք դպրոցներն ապահովում են մթերքով։ Որ հատվածների դպրոցների մասն է խոսքը։ Երևանից դուրս գյուղական համայնքներում ծրագիրը գործում է մոտ 3 տարի կառավարության մշտական հսկողությամբ։ Դա հրաշալի է եւ աշխատում է, գիտեք, որոշ աշակերտներ բավարար միջոցներ չունեն նախաճաշի համար եւ որովհետեւ իրենց չափաբաժին սնունդը ստանում են դպրոցներում։ Առաջիկա տարիներին ինչ ծրագրեր ունի ՄԱԿ-ը կապված Հայաստանի հետ եւ հատկապես որ ոլորտներում։ Մենք ծրագրեր ունենք բազմաթիվ ոլորտներում։ Մեր ցանկությունն է նպաստել նոր աշխատատեղերի ստեղծմանը։ Կարծում եմ մենք կշարունակենք ավելի շատ կենտրոնանալ գյուղական համայնքների զարգացման վրա, ինչպես նաեւ ընդհանուր ներգրավվածությամբ դեմոկրատիայի ստեղծմանը։ Ընդհանրապես ՄԱԿ-ը ոչ թե փորձում է ուղղակիորեն լուծել խնդիրը, այլ միջնորդ լինել խնդիր ունեցող մարդկանց եւ այդ խնդիրը լուծելու հնարավորություն ունեցողների միջև։ Այսպեսի ընդհանրական հարց. ինչ է փոխում ՄԱԿ-ը Հայաստանում։ Կարծում եմ շատ բան։ Նախկինում մեծ թափով մարդասիրական աշխատանքներ էին ընթանում։ Հիմա արդեն լայնորեն զբաղվում ենք աշխատատեղերի ստեղծմամբ։ Ինչպես եք նպաստում աշխատատեղերի ստեղծմանը։ Օրինակ, տավուշցիներին աջակցում ենք ստեղծել կոոպերատիվներ, գյուղացիներին օգնում ենք նոր հմտություններ ձեռք բերել, մթերքը շուկա հանել։ Ձեր կարծիքով ո՞րն է Հայաստանի ամենաարդյունավետ ռեսուրսը, որը կարող է բարձրացնել տնտեսական աճը կամ հայտնի դարձնել Հայաստանն ամբողջ աշխարհում։ Միգուցե տնտեսության ամենակարևոր սեկտորը գյուղատնտեսությունն է, ինչպես նաև ինֆորմացիոն տեխնոլոգիաները, հանքարդյունահանումը, բազմաթիվ ռեսուրսներ կան, բայց ես կարծում եմ ամենակարևոր երաշխիքը հենց մարդիկ են, նրանց ինտելեկտուալ կապիտալը։ Եվ մեր հարցազրույցի վերջում, որքանով հասցրեցի ծանոթանալ ձեր կենսագրությանը, դուք բավականին հարուստ կարիերա եք ունեցել։ Ինչ խորհուրդ կտաք հայ երիտասարդներին, ինչպես հասնեն լավ արդյունքի իրենց գործունեության մեջ։ Հաջողության ամենամեծ բաղադրիչը կիրքն է, իսկապես փոխելու ցանկություն ունենալը։ Դա անկախ ոլորտից։ Եթե դուք ունեք ցանկություն, գաղափարախոսություն, դուք միանշանակ իրագործեք այն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սա հրապարակում հեռուստածրագիրն էր մեր հանդիպումները ամեն ուրբաթ են հանրայինի եթերում։ Հաճելի հանգստյան օրեր։